Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակվում է պատանի երկրապահ կամավորականների ակտիվ հանգիստը ուսումնավարժական ճամբարում։ Ճամբարն արդեն ընդունել է 10-րդ հերթափոխի սաներին։ Հայոց Կապուտաչյա գեղեցկուհու ափերից մեկը դեռ լցված է պատանի երկրապահների խինդուցի ծաղով, ուսումնամարզական պարապմունքներով։ 10-րդ հերթափոխի սաներին երկրապահ կամավորականների միության վարչության բակից և երկրապահական բաժանմունքներից ճանապարհեցին ճամբար։ Ճամբարը սաներին ընդունեց գրկաբաց։ Մեզ մոտ ճամբարում երեխաների ուսումնամարզական պարապմունքները կազմակերպվում են բոլոր ծրագրերին համապատասխան։ Երեխաների հանգիստը կազմակերպվում է բարձր մակարդակով։ Երեխաները, ինչպես տեսնում եք, իրենց առօրյան հագեցած է և լողափում, և ճամբարի տարածքում ուսումնամարզական պարապմունքներ անցկացնելով և տարբեր սպորտային և մշակութային կուլտուրական միջոցառումներ կազմակերպելով։ Ինչպես տեսնում եք, մեր ճամբարը ընթանում է իր օրակարգով, առանց մի վարկյան 1 րոպե անգամ շեղումների։ Մեզ մոտ ամեն ինչ նորմալ է ընթանում, երեխեքը շատ գոհ են, շատ ուրախ են։ Այս օրերին ճամբարում գտնվող պատանի երկրապահների կողքին մշտապես եղել են նրանց ավակ ընկերները, երիտասարդ և վետերան երկրապահները, ովքեր ապահովել են թե պատանիների անվտանգությունը, թե հետաքրքիր ժամանցը։ Մրցութային ինտելեկտուալ խաղերի կազմակերպմամբ պատանիների առօրյան էլ ավելի հագեցած է անցնում։ Ամեն օր անակնկալ է սպասվում ճամբարականներին, երբ երկրապահ կամավորականների միության անդամները այցելում են նրանց որևէ հետաքրքիր գաղափարով։ Քաղաքնարի ոտնատակ գտա միայն մեր բարդին ու մեր քրտիտն ավերակ։ Հա, ոտվում մեր բարդից դեր, ինչպես սերկ նասկյարի հորս թաղել կիսամեր չեր թողել քարը քարի։ Ասում են մայրս ալուկ, ախնայել է ոտացել, արդյունք դարձել ու մանուկ աչքիս մեջ են միացել։ Ոտվում են ար մեկը գոնե ու կանչեր դելեի աման, ոխ ինչպես, ոնց մորանալ արհավիշ այն օրերի, աշխարհքում ով մոռանա, ճուղտ աչքով կորանա։ Վերցուք ես հետ սրտերը մեր, մելեռներից խաղախով են, վերցուք ես հետ խաչված քարեն, ծով դաշտերից ոսկե հասկեն, մեր կիլիկյո անմար երգով, մեր պապերի կարյոտ երկրով, հուսո ջերմակ առագաստով, հասիր բացով։ Օրինակ, հերթական անգամ հեռակառավարվող ինքնաթիռի մոդելը ճախրեց Սևանա լճի վերևում պատանիների մասնակցությամբ, ովքեր մեծ հետաքրքրությամբ հետևում էին ինքնաթիռի գործարկմանը թռիչքին ու վայրեջքին։ Պատանի երկրապահների համար լուրջ կարևորություն ունի ամառային ուսումնամարզական վարժանքների անցկացումը։ Ճամբարային առօրյայի անբաժան մասն են կազմում նաև գաղափարական տեսական պարամունքները։ Հայոց պատմությունից առաջին բուժօգնությունից մինչև արտակարգ իրավիճակներում կողմնորոշման հմտությունը։ Հասկանալի է, բոլորը կախված է հենց ձեր, ինչի համար եմ ասում, կախված է ցանկացածիս ինֆորմացիայի։ Իսկ հաճախ անցկացվող արշավները հայրենաճանաչության բաց դաս են։ Եվ մի նախանձ իրանորենների ճանապարհներին, մի անցիր այն վայրերով, որ բնակվում են նրանք, խուսափիր նրանցից և խոշիր այդ վայրից, քանզի նրանք մինչև չարիք չգործեն, չեն քնում։ Հայաստանի և Արցախի հանրապետությունների տարբեր շրջաններից հանգստի եկած պատանիները ծանոթանում են նաև միմյանց բարքերին։
Ամեն հերթափոխի ժամանակ ճամբարում գտնվում են 300-ից ավելի երեխա, ովքեր հաշտ ու համերաշխ ավակների հետ միասին վայելում են 7-օրյա հանգիստը։ Ճամբարում պատանիների տեսակցությունն արգելված չէ։ Նրանց հաճախ այցելում են ծնողները, ծանոթանում են այն պայմաններին, որտեղ պետք է ապրի իրենց որդին, աղջիկը, այս 7 օրերի ընթացքում։ Զորավար Մանուել Գրիգորյանի կարգադրությամբ հավուր պատշաճի կազմակերպված է ամեն ինչ։ Պատանիներն այստեղ չեն ունենում ոչինչի կարիք։ Նրանց կողքին ամեն պահի կանգնած են թե երկրապահ կամավորականների միության վարչության անդամները, թե համապատասխան բաժանմունքների նախագահները և թե բժիշկն ու երիտասարդ երկրապահը։ Շնորհալի ճամբարականները հենց հանգստի գոտուց նաև անակնկալ այց կատարեցին մոտակա զորամաս, որտեղ հանդես եկան համերգային ծրագրերը։ Գիտենք, որ երկրապահ կամավորականների միության Էրեբունու տարածքային բաժանմունքն ունի փողային նվագախումբ և երգչախումբ։ Զորավար Մանուել Գրիգորյանի կարգադրությամբ ճամբարում հանգստացող Էրեբունու տարածքային բաժանմունքի փողային նվագախմբի և երգչախմբի սաները սահման պահող մեր հերոսների համար ապահովեցին հետաքրքիր ժամանց։ Ապա սպաներին և զինվորներին հանձնեցին երկրապահական պարգևներ։ Հերոստատիտող բարեկամները, այժմ դիտենք մեր պատրաստած «Պատերազմ առանց մեկնաբանության» ֆիլմաշարի հերթական մասը։ Thank you.
մարդիկներն լնար ճշտավ ով որտեն ով կարա ինչ ով կարան աշխատեն ստեղ։ Այդ նախ մտածել մի փունգնա դի վրա գդի վեր ահամի։ Լսում եմ ասա։ Հասկացա, հասկացա, թո հետ քաշի սպասի երկրորդ հրամանին։ Ինչոր մնում Թուրքիին վերաբերող հարց, ինչ էլ ուզում էլի, մեկավ, ոչ թե ջուղերը պիտան կար մենք Ֆիզուլին 100% դուրս։
Ժապոնները հասնարացին։ Նայր, ինչպես կփախնի, որ երկու BMW-ները երևեն տանգը, նայր։ Եթերաժամի ավարտին հետևենք մեր ավանդական փառք նահատակած շարքին պատանի երկրապահների մատուցմամբ։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Արմավիրի շրջանի հոկտեմբեր գյուղից Նորիկ Ռազմիկե Առաքելյանը մասնակցել է Քելբաջարի Ֆիզուլիի շրջաններում ընթացող մարտական գործողություններին։ Քաջապար կրվել է մի շարք գյուղերի ազատագրման համար։ Զոհվել է Մարտակերտի շրջկենտրոնի պաշտպանության մարտերի ժամանակ 1994 թվականին։ Նորիկ Առաքելյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Սուրեն Սերյոժայի Թադևոսյանը ծնվել է հոկտեմբերյան քաղաքում։ Մասնակցել է Արցախի մի շարք շրջանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտական գործողությունների։ Սուրեն Թադևոսյանը զոհվել է 1994 թվականի Որադիզի շրջանում մարտական գործողությունների ժամանակ։ Պարգևատրվել է արիություն մեդալով։ Արմավիրի շրջանի Նոր Կեսարիա համայնքից Կարեն Վարազդատի Բաղդասարյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության Կապանի շրջանի պաշտպանության մարտերին, որից հետո մեկնել է Արցախ, կրվել Հորադիզում։ 1994 թվականի թեժ մարտական գործողությունների ժամանակ ծանր վիրավորվում է եւ մահանում։ Կարեն Բաղդասարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Գևոր Շիրազի Սահակյանը ծնվել է Երևան քաղաքում։ Մասնակցել է Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտերին։ Զոհվում է Օմարի Լեռնասի ազատագրման ժամանակ 1994 թվականին։ 20-ամյա Գևոր Սահակյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Հոկտեմբերյան քաղաքից Արամ Հարությունի Սարգսյանը զինվորական ծառայության ժամանակ մասնակցել է Երասխավանի սահմանային բարձունքների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1994 թվականին Երասխավանի պաշտպանության ժամանակ։ Պատանի Արամ Սարգսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արմավիր Գյուղի Ստյոպա Վազգենի Սեթրակյանը, Հուսան Սիփանը իր ստեղծած ջոկատով մեկնել է Արցախ եւ մասնակցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար ընթացող մարտերին։ Զոհվել է 1993 թվականին ուղաթիռի պայթյունի հետևանքով։ Հուսան Սիփանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Գարիկ Հենրիկի Գալստյանը ծնվել է հոկտեմբերյան քաղաքում, մասնակցել է Հայաստանի սահմանների պաշտպանությանը, այնուհետև մեկնել է Արցախ, մասնակցելով մի շարք բնակավայրերի պաշտպանության ազատագրման համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Հացի գյուղի բարձունքները գրավելու ժամանակ։ Գարիկ Հենրիկի Գալստյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Հոկտեմբերյան քաղաքից Հայկազ Երջանիկի Աբրահամյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանամերջ շրջանների պաշտպանության համար ընթացող մարտական գործողություններին։ 1994 թվականին զինվորական հատուկ հանձնարարություններ կատարելիս զոհվում է հայրենիքի զինվորը։ Հայկազ Աբրահամյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Սամվել Աբրահամի Գենջյանը ծնվել է Խանջյան գյուղում։ Մասնակցել է Արցախի Հանրապետության հարավային հատվածում ընթացող մարտական թեժ գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Հորադիզի մերձակայքում ընթացող մարտերի ժամանակ, մարտական հանձնարարություն կատարելիս։ Սամվել Գենջյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արմավիրի շրջանի Լուկաշին համայնքի բնակիչ Դավիթ Հրանտի Հովանիսյանը մասնակցել է Բուզլուխ Էրկեջ Մանաշիտ գյուղերի պաշտպանության համար մղվող կռիվներին։ Զոհվել է 1992 թվականի Մանաշիդի մերձակա բարձունքների մարտերի ժամանակ։ Դավիթ Հովանիսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արմավիր քաղաքի բնակիչ Ալեքսանդր Շահենի Մուրադյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար ընթացող մարտերին։ Մարտնչել է Հադրութի, Ցորի, Նորաշեն եւ Հորադիզ բնակավայրերում։ Զոհվել է 1994 թվականին Հորադիզում մարտական գործողությունների ժամանակ։ Ալեքսանդր Մուրադյանը պարգևատրվել է արիություն մեդալով։
Արմավիրի շրջանի Լենուղի համայնքի բնակիչ Վալերի Քերոփի Սարուխանյանը մասնակցել է Հայաստանի սահմանների պաշտպանությանը, կռվել է Լաչինի, Հադրութի, Մարտակերտի շրջանների ազատագրման համար մղվող մարտերի ժամանակ։ Զոհվել է 1992 թվականին մարտական առաջադրյան կատարելիս։ Վալերի Սարուխանյանը պարգևատրվել է Արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, Հավերժ Փարք նահատակներին։ Մեր հաղթանակահաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկուշաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև ekm.am կայքում, տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։